Այսօր Երևանի քաղաքապետարանի դիմաց ազգային ժողովի ժառանգություն խմբակցության падգամավորներն ու փողոցային առևտրի հնարավորությունից զրկված մի քանի տասնյակ մարդիկ պնդում են, որ բողոքի ակցիան ցրելիս ոստիկաններն իրենց նկատմամբ բռնություն են կիրառել։ Գորգորոսներով մաքրեք այստեղ, ազատեք այստեղ, սրտարեք սրանց այստեղից, դուք մաքրեք սրանցից, եւ այսպես անասելի ուժով հերմշտոց սկսվեց։ Բոլորը ուղղակի պարկած էին փողոցում, այս կանայք բոլորը պարկած էին, կանանցից մեկը շատ վատ վնասվածք է ստացել, իմ տեղեկություններով հիմա գտնվում է հիվանդանոցում եւ կարծեք թե կոտրվածք է ստացել անգամ այս բարբարոսների ձեռքից։ Ով ատես է, որ աշխատավոր անմեղ ժողովրդին միլիցիաներից է դերեկ, ով ատես է, կասկածում եք իմ ուժի վրա, լավ արեց։ Բայց չէ, որ մենք մեր օրվա հացի փողն ենք ուզում աշխատենք, ուրիշ ոչինչ չենք պահանջում ղեկավարներին։ Իսկ դու չեն թողում մոտենամ քաղաքապետարանին, բայց այստեղ գետնի վրա խոտերը կարելի է տրորել։ Խոտերով կարմիր բերետավորները ու մեր այս օրգանի աշխատողները, ասմա մի քանի ակ լիրփա, ասմա մաքրեք ստեղ։ Արի Պոստանջանին հրեցին, ընկավ գետին։ Մարդիկ աշխատատեղերից զրկվել են։ Ցանկանում եմ, որ յուրաքանչյուր մարդ, բացօթե առևտրով ազգաված էր, իր անապազորյա հացը աշխատել այդտեղից։ Խնդրում են, աղաչում են քաղաքապետին, մեր ոստիկաններին, որպեսզի որ մեր անապազորյա հացը կարողանան աշխատենք, մենք աշխատավայրից, որտեղ որ աշխատում են, մենք պահանջում ենք այդ մեր աշխատատերերը։ Ժառանգություն խմբակցության ղեկավար Ստեփա Սաֆարյանն ասաց, որ քաղաքապետին պահանջ գրություն էին փոխանցել փողոցային առևտուրն արգելելու քաղաքապետարանի որոշման վերաբերյալ քննարկում ծավալելու համար, եկել էին տեղեկանալու, կան արդյոք արձագանքներ թե ոչ։ Ակցիայի մասնակիցները պատմում են, որ իրենք բողոքի խաղաղ ցույց էին անցկացնում քաղաքապետարանի դիմաց առանց հասարակական կարգի խանգարելու։ Հատկապես երբ այս տարածքը երթերցույցեր հանրահավաքներ անցկացնելու մասին օրենքով չի ընկնում այս ամենափակումների տակ, որտեղ արգելված լինի խմբել, ըստ որում ինքներդ եք նկատում, ոչ զանգվածային միջոցառման թիվ ենք ասում, այսինքն մարդկանց քանակը անգամ 100-ը չի ասում, հետևաբար նրանց որևէ մեկը մոտենալու, որևէ բան ասելու իրավունքը անգամ չուներ։ Մարդկային հացի թերում եկել ենք, ստեղ հավաքվենք, մեր հացի համար ենք պայքարում։ Նենց են բրդը խփել են գոցի շուկաները, մենք ամեն մեռնում են։ Դայի շալվարը ոչ ասում է։ Բրդերին հաստատվում է։ Խոսում եմ, բռնում տանում եմ բարեկամի նախորը։ Քրոջը։ Ստեփա Սաֆարյանն ասաց, որ մտադիրն պատասխանատվություն պահանջել ոստիկաններից նմանատիպ պահվածքի համար, թե ոստիկանության մի կապիտան, ում ևս մեղադրում էին ներկաները, ժխտում էր, թե որևէ բռնություն է տեղի ունեցել։ Ոչ կմեկնաբանեք այդ գործողությունները ոստիկանների, որ ի՞նչ գործողություն չիճակեն անում։ Ծեծը հրմշտոց չի եղել, հրմշտոց չի եղել։ Խնդրել ենք, որ ազատեն դիմացել քաղաքապետարանի բնականոն հունը չխանգարելու համար աշխատել։ Բայց ժողովրդին ասում են, որ իրենց հրել են, ծեծել են, նույնիսկ կոտրվածք է մեկը ստացել։ Ժողովուրդը կարող է ասել, դա չկա։ Դուք պնդում եք, որ այդպես բան չի եղել, հա՞։ Այդպես բան չի եղել, ամիսը։ Նկարներ կա, թող բերեն, ես ապացուցեմ, եթե իհարկե մոնտաժեն արեն։ Ցույց եմ ասում, չեք նկարել, ասեք չենք նկարել։ Ինչա այն հրմշտոցը, որ դեպուտատներին բրցեցի, քցեցի, ես էլ կզեցի, որ իրանց քաշեմ, դուք էլ խփիկ գլխից։ Ցանկացած դեպուտատ, ցանկացած քաղաքացի կարա գնա հայտարարություն տա։ Չէ, ոչ թե ցանկացած, ես կարամ փաստերով ասեմ։ Ես հենց հիմա գնում եմ բժշկի, եթե ուզում եք, ես կապացուցեմ։ Բաները մեզ էլ էին ճշտում, թե այդ բանը։